Strasseng, Mianan. Հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ, ես այժմ գտնվում եմ Ազատության հրապարակում, դուք գիտեք, որ օրեր շարունակ, 44-օրյա պատերազմի ժամանակ զոհված զինծառայողների հարազատները իրենց բողոքի ձայնն են բարձրացրել, դատախալության մոտ, կառավարության մոտ, երթեր են իրականացրել և նաև գտնվել են 24 ժամ այստեղ, հիմա ծնողները հայտարարություն ունեն անելու և հայտարարության հանդես կգա Մխիթար Գալեանի հայրը, Գարիկ Գալեանը. Ես հիմա, ահա, այստեղ վրան է եղել օրեր շարունակ և Գարիկ Գալեանը հիմա հայտարարություն ունի անելու. Սիրելի հայրենակիցներ, սիրելի հայար, սիրելի ժողովուրդ ջան, քանի որ մենք ապրիլի 19-ից Ազատության հրապարակում տեղադրել ենք մեր որդեգործ ծնողներից վրանը, ու ոչ ենք արել մեր ազգի բոլոր քաղաքական ուժեր կլինեն, յուրաքանչյուր հայի, որի երակներով հայի արյունահոսում, ոչ ենք արել, որ միանան մեր արդար պահանջին։ Եվ մենք այն անձինքս, որ ես վրանում մոտ հավաքվել ենք, մենք չենք հավաքվել ակցիաների, մենք արդար պահանջ ունենք, արդար պահանջ ունենք, մենք այսօր մեր վրանը հավաքում ենք, քանի որ շարժումը մենք կարողացանք, որ մեր ազգի մեջ այս վրանի շուրջ հավաքված մարդկանցով շարժումը ազգի մեջ երակների շարժեցինք արյունը հայի, ու կարծում ենք, որ սկսվել է շարժումը, ու մենք մնալու ենք մեր այս վրանի դրած տարածքում, վրանը հանելուց հետո լինելու ենք ստեղ միշտ մեր արդար պահանջի համար, դա ով սա քաղաքական պահանջ չի, սա արդար պահանջ, որը որ ես այսօր կարծում եմ, որ չեմ իջնելու դատախավոր դատախալությունները, քանի որ ես դատախավոր դատախալությունը մեր երեք հոստացա, որ երկու շաբթի։ Ես հեսա պատրաստ ակցիայի չեմ մասնակցում, որ նկարը վերցնեմ, գնամ փակ դրան դեմը քանդեմ։ Ես արդար պահանջ եմ ուզում, ակցիա չի սա, արդար պահանջ։ Դա լինի յուրաքանչյուր քաղաքական ուժ, որ կլինի հետ ռուսովը, որ կդառնա իշխանություն, ինչ որ մի քաղաքական ուժ, իրանցից էլ ենք պահանջելու։ Ես անձամբ ինքս իրանցից էլ եմ պահանջելու։ Երկու շաբթի օրը դատախազը խոստացել է, որ կպատասխանի, դրա համար չեմ կարծում, մենք ընդդեղից փորացինք հան ոստիկանների, համեր գլխավոր դատախազության աշխատակիցներին, օրդորելով գլխավոր դատախազի խոսքը հավատալով, խոսքին, քանի որ ինքը ասաց մեր պահանջը ամենաարդարն է, ու ինքը իր բերանից դուրս եկած խոսքին տեղ կտանի, երկու շաբթի օրը կհանդիպեն գլխավոր դատախազության մտքի մոտ։ Իսկ ինչը որ վերաբերվում է մեր կոչին, ամսի 19-ից առաջ մեր արդարացված պահանջին, սպասենք ժամեր անց, տեսնենք ինչքան մարդ է գտնվելու մեր կոչի, մեր կողքը, արդարության կողքը, մենք մնալու ենք ստեղ ու սպասենք, տեսնենք ինչքան մարդ է հավաքվելու Ֆրանսիայի հրապարակում։ Վստահություն բայց կա, որ այս դատախազը և առհասարակ այն կառույցները, պատկան կառույցները, կա վստահություն, որ կհամարձակվեն։ Ես վստահություն չեմ խաբի իմ բախտակիցների, ես եթե մտել եմ սրանց, չեմ խաբի իմ բախտակիցների, ինչ ասեմ, որ վստահություն կա, մնացածը ժամը 4-ից հետո։ 4-ից հետո, շատ լավ։ Եվ երկու շաբթի օրը դա գլխավոր դատախալության մոտ, հավելյալ արդեն կտեղեկացնեք ժամի մասին։ Կտեղեկացնեք ժամի մասին, մենք հաստատ անձնակցենք։ Այո։ Շնորհակալություն ձեզ։ Շատ լավ։